Էս որտեղ։ Բայց ես խնդրեմ մի քիչ առաջ, եկեք ոնց կփակվենք։ Ինձ ասել են, որ խոչընդոտել եմ։ Հա։ Բայց դուք փակել ենք, միգուցե դուք մի քիչ առաջ եկաք։ Պարոն նախագահ, հանուն ինչի քվեարկեցիք։ Հանուն Հայաստանի, էլ ինչ։ Ինչպիսի Հայաստանի։ Ինչ արժեքներ լինել։ Ազգային ինքնություն, պաշտպանված, անվտանգ, բարեկեցիկ։ Պարոն նախագահ, ընդդիմության շանսերը ինչպես եք գնահատում։ Բարձր եմ գնահատում։ Պարոն Քոչարյան, իսկ անգամ ձեր ուժ կարողանաք ստանալ, ո՞րն է լինելու ձեր քայլերը։ Շատ են քննադատում ձեզ, որ դուք գնացիք խորհրդարան եւ աշխատեցիք բնականոն, մինչդեռ մարդիկ սպասում են գուցե այլ քայլեր, ավելի ռադիկալ։ Այս անգամ ինչպես եք տրամադրված։ Կան հետընտրական պլան B։ Զարգացումներ։ Մի քիչ լավ, իհարկե լինելու են, եթե մեր ծրագրին ծանոթ եք, ապա իսկապես ռադիկալ փոփոխություններ լինելու են։ Պարոն նախագահ, սա քաղաքական Անցած անգամ մեր մանդատները բավարար չէին ուղղակի նպատակի հասնելու համար եւ եղել ենք ընդդիմություն, պայքարել ենք, ոչ միտեղ հետ չենք նահանջել եւ ռադիկալ ընդդիմադիր որպես ուժ, կարծում եմ ոչ մեկի մոտ կասկած չկա, որ հենց մենք ենք ամենից ռադիկալը։ Что вы ждете от этих выборов? Перемен. Каких? Хороших. Хороших перемен. Քոչարյան, վաղ առավոտից Просто ընտրակեղծիք։ надо на самом деле остановить вот эту череду потерь, череду отступления от принципов, череду потери суверенитета и многое-многое другое. То есть нужны серьезные изменения в стране. Պարոն նախագահ, սա Учитывая քաղաքական отношения քամբեք։ Пашиняна и Зеленского, если Пашинян выигрывает, Армения может стать военным союзником Украины? Ну, не думаю, что она может стать военным союзником, но сравнение с Зеленским вообще-то очень к месту. Да, они на самом деле очень похожи своим авантюризмом и своим, ну, просто беспардонным отношением к интересам собственной страны. Պարոն Քոչարյան, հակակոռուպցիոն կոմիտեն նաև ձեր դաշինքի վերաբերյալ է տեսանյութեր տարածում, ենթադրյալ կաշառք բաժանելու հետ կապված, սա ինչպես կմեկնաբանեք։ Ծանոթ չեմ այդ նյութերին։ Երեկ հակակոռուպցիոն կոմիտեի բենեֆիսներ ամբողջ օրը ինչ որ ձայնագրություններ էր տարածում, տպավորությունը այնպիսին է, որ այս երկրում բոլոր քաղաքացիները գաղտնալսվում են։ Եթե դուք, օրինակ, հաշտ եք այդ մտքի հետ, եթե ուրիշները հաշտ են այդ մտքի հետ, թող քվեարկեն այն ուժի համար, որ այս մթնոլորտը ստեղծեց։ Տեղաշոր են մտնում, խոհանոց են մտնում, ուղղակի խայտառակություն էր։ Ես այդպիսի բան չեմ հիշում, որ հարյուրավոր մարդկանց վրա բոլորը ընդդիմադիր, անխտիր, քրեական գործեր, տնային կալանքներ ու եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Սա ուղղակի խայտառակություն է։ Կնեք, բայց այնուհանդերձ բացառում եք, որ ձեր ուժը Վախն է պատճառը։ Ինչ։ Վախն է կաշկանդում։ Վախը չի, իրենք, կարծում եմ, իրենք ուզում են վախ սերմանել, քանի որ Նիկոլ Փաշինյանը բոլորը գիտեն, որ շատ վախկոտ մարդ է, իսկ վախկոտ մարդը իր ֆոբիաները պրոյեկտում է քաղաքացիների վրա եւ մտածում են, որ այդ վախի մթնոլորտը տարածելով իրենք կստանան իրենց համար ցանկալի արդյունքը։ Չի ստացվելու։ Պարոն նախագահ, սա քաղաքական քամբեք է, դուք վերադարձաք քաղաքականություն։ Եթե քաղաքացիները ձեզ բավականաչափ քվե տան, ինչու պիտի հավատան, որ վաղվա Հայաստանն ավելի անվտանգ է, քան այսօրվա։ Իսկ ինչու չպիտի հավատան։ Դե ծանր դառը փորձ ունեն այսօրվա։ Դառը փորձ, իմ ժամանակվա փորձը դառը չի, քաղցր փորձ է, 10 տարի անվտանգ երկիր է եղել եւ քաղաքացին անվտանգության մասին չի մտածել։ Մտածել է երկրի առաջնորդը, կառավարությունը, այլ ոչ թե քաղաքացին։ Տարբերությունը, կարծում եմ, էական է։ Իսկ հիմա ամբողջ երկրով քննարկում են անվտանգային հարցեր։ Խիպտի պարզ քաղաքացին խոսա անվտանգության մասին, մտածի անվտանգության մասին։ Ինչի համար ենք ընտրել կառավարություն, ընտրել խորհրդարան, ընտրել է, որ նրանք մտածեն այդ հարցերի մասին։ Պարոն Քոչարյան, եթե դուք չստանաք ընդդիմության մեջ ամենաշատ ձայները, դուք պատրաստ եք ձեր ձայները տալ ամենաշատ ձայներ ստացած քաղաքական ուժին ընդդիմությունից։ Մենք հայտարարել ենք, որ առավելագույն ձայներ ստացած ընդդիմադիր ուժը իրավունք ունի առաջադրել վարչապետի թեկնածու։ Սա ակնհայտ է։ Սա ինձ համար նաև սահմանադրությունից բխող հանգամանք է սահմանադրության ոչ ոգուց, այսպես տրամաբանությունից բխող է։ Այո, իհարկե։ Կներեք, պարոն Քոչարյան, բայց ներողություն, մեկ հարց բազմաթիվ սպառնալիքներ են հնչել իշխող ուժի կողմից, մասնավորապես Փաշինյանից, կզցնելու եմ, սատկացնելու եմ, եռագլխի գլուխները կտրելու եմ եւ այլն։ Եթե ընդդիմությանը չհաջողվի ընտրվել, այս սպառնալիքները կարող են տեղ հասնել ձեր կարծիքով։ Նայեք, եթե մեր ժողովուրդը հաշտ է այդ կեղտոտ լեզվի հետ եւ կեղտոտ բերանի հետ, ուրեմն թող գնան ընտրեն։ Եթե հաշտ է այդ ամեն ինչի հետ։ Ուրեմն մի մարդ է, որը իր հիստերիկ դրսևորումներով ցույց է տալիս, որ ավելի շատ սենց պացիենտի կարգավիճակ ինքը պետք է ունենար, այլ ոչ թե երկրի առաջնորդի։ Եվ այդ մթնոլորտը թունավորել երկրում նման բառապաշարով ուղղակի անթույլատրելի է։ Սպառնալիքների մեծ մասը ձեզ էր ուղղված, պարոն Քոչարյան, ասում էր, որ Ռոբերտ Քոչարյանը պետք է կյանքի մյուս հատվածը անցկացնի բանտում, մարտի 1-ի գործի հետ կապված։ Գիտեք, մարտի 1-ի մասին շատ է խոսում մեկ պատճառով։ Ինքը իրեն թվում է, թե մարտի 1-ով ինքը սրբագրում է այս 5000 իրեն կողմից բերած զոհերը եւ հսկայական կորուստները։ Սա է այդ մարդու ֆոբիաների դրսևորումը։ Ինչ վերաբերում է նստելու չնստելու, ես ապօրինաբար նստել եմ, արդարացվել եմ, եւ հիմա ժամանակն է օրինական ձևով Նիկոլ Փաշինյանի համար շատ-շատ երկար նստելու ժամանակ։ Ներողություն, պարոն Քոչարյան, տեսեք, դուք ասում եք, որ ընդդիմությունը ինչ որ պայմանավորվածություն ունի, հա, որ ամենաշատ քվե ստացածին մյուսները միանան։ Ես պայմանավորություն բառ չեմ ասել։ Ինձ մի զրպարտեք։ Ես պայմանավորություն բառ չեմ օգտագործել։ Ես ասել եմ, որ դա բխում է սահմանադրության տրամաբանությունից, ընդհանրապես սահմանադրությունից։ Շնորհակալություն հստակեցման համար։ Հիմա տեսեք, մենք ունենք այսպիսի հայտարարություններ։ Նարեկ, ես միշտ ձեզ ստիպված եմ լինում հստակեցում մտցնել, ու իմ տպավորությունը, որ ձեր մոտ միշտ սենց փորձ է լինում, այսպես ասենք, Քոչարյան, խնդրում եմ չափազանցնել։ Ամեն դեպքում, տեսեք, պարոն Ծառուկյանն ասում է, չեմ միանալու Ռոբերտ Քոչարյանին, Արման Թաթոյանն ասում է, նախկինների վերադարձ չի լինելու, Սամվել Կարապետյանն ասում են, մենք ենք հաղթելու։ Հիմա, պարոն Քոչարյան, եթե դուք լինեք ընդդիմադիր առաջատարը, բայց ոչ այնքան ուժ ունենաք, որ մեծամասնություն ունենաք, այս հայտնած դիրքորոշումների ֆոնին ըստ ձեզ ինչ իրավիճակ կստեղծվի։ Եթե դուք ուշադիր եք եղել ամբողջ քարոզարշավի ժամանակ, ես այդ հարցի պարզաբանումը տվել եմ։ Կրկնեմ, թե փորձում եք հիշել։ Կրկնեք։ Նայեք, իշխանությունը ինչ էր անում այս ամբողջ ընթացքում։ Իշխանության թեզը հետևյալն էր. եռագլուխ, այս նույն մարդիկ են, բոլորը մասնակցում են ընտրություններին Քոչարյանի համար։ Սենց փորձում էլ հին ու նորի, սև ու սպիտակի այսպես գաղափարը հետ բերել դաշտ։ Հնամաշ, այլևս չաշխատող գաղափարը։ Եվ տվյալ դեպքում, երբ իշխանությունը փորձում է դա անել, իհարկե ընդդիմադիր տարբեր ուժեր, ընդգծելով, որ իրենք ինքնուրույն են, իրենք որդեգրել են այսպիսի բացատրություն։ Ես իրենց հասկանում եմ, բայց սա ավելի շատ, այսպես ասենք, իշխանությանը քարոզչության հակադրվելու գործիք էր։ Բայց կներեք, դա քաղաքական խոսք է։ Ուրիշ։ Պարոն Քոչարյան, դուք ձեր քարոզարշավի Какие главные вызовы для Армении, если европейская сказка Пашиняна победит? Европейская сказка как бы победить не может, потому что это такая сказка, может, красивая, в красивой упаковке. Вы имеете в виду, что Если можете? Пашинян побеждает и продолжает проевропейский. Это не побеждает европейская сказка, это как раз проигрывает рациональный смысл вообще развития государства. Потому что предлагается то, перспективы чего не видно абсолютно, по крайней мере, в ближайшие 20-30 лет. Поэтому здесь просто здравый смысл проигрывает, государство проигрывает, народ проигрывает. Если цена для того, чтобы один как бы человек, который, ну, очевидно, что он патологический лжец, просто по всем позициям, если речь о том, что выигрыш этого человека — это выигрыш для страны, ну, это катастрофа для страны. Պարոն Քոչարյան, եթե Երեք, միգուցե հերիք, հա։ Շատ լավ եք ճանաչում այս ուղղությունը քարոզարշավի ընթացքում, կներեք, ուղիղ չեմ կարող մեջ բերել, բայց այդ միտքը ասել եք մի քանի անգամ։ Հիմա այս քարոզարշավի ընթացքում Ռուսաստանից սկսվեցին խնդիրներ գործարարների դեմ, այսպես ասեմ, ամեն դեպքում արտահանման հարցում խնդիրներ եղան։ Օրինակ դուք, որ ասում եք ճանաչում եք Նիկոլ Փաշինյանի վստահության քվե ստանալուց հետո, որ իշխանություն դառնա, դուք ինչ եք կանխատեսում, Ռուսաստանի հետ հարաբերությունները կսրվեն, թե հակառակը Փաշինյանը, որ չի դառնալու։ Նիկոլ Փաշինյանը վստահության քվե չի ստանալու առաջինը։ Այս գիտեմ, որ ինքը փորձում է ասել, որ սա տեխնիկական հարցեր են, սա այս կարգի հարցերը միշտ լինում են, հա, սա տեխնիկական հարցեր չեն։ Նաև, եթե չեմ սխալվում, մի թեզ են, այս վերջի մի քանի օր առաջ մղում, թեզը հետևյալն է, որ չկա ընթացակարգ ՀՅԴՄ-ից հեռացնելու։ Չէ, այդպես է ասում, որ այս դե կոնսենսուս է պետք եւ այլ եւ այլ։ Իսկ կա ընթացակարգ ՀԱՊԿ-ում սառեցնելու անդամակցությունը։ Չկա ընթացակարգ։ Բայց ինքը համարեց, որ ինքը կարող է սառեցնել։ Արել է։ Հիմա պատկերացրեք հետևյալը։ Ռուսաստանի Դաշնությունը սառեցնում է բոլոր հարաբերությունները Հայաստանի հետ։ Տնտեսական կապերը սառեցնում է Հայաստանի հետ։ Իսկ հիմքերա պետք, Վաշինգտոնին հիմքերա պետք անել այն, ինչ անում է, որտեղ ուզում է։ Հիմքերը, այսպես ասենք, մեծ պետությունները հիմքերը միշտ ստեղծում են եւ հիմքերը իրենք շատ պարզ ասել են, որ պատրաստ չեն ֆինանսավորել Հայաստանի, ասենց, ճամփորդությունը դեպի Եվրամիություն, քանի որ Եվրամիության հետ Ռուսաստանը այսօր թշնամացած վիճակում է։ Հետևաբար, եթե Ռուսաստանը միակողմանի, այսպես ասենք, տնտեսական կապերը սառեցնում է Հայաստանի հետ, դա համարժեք է ամբողջությամբ ՀՅԴՄ-ի հետ սառեցմանը։ 98%-ը Հայաստանի կապերի տնտեսական Ռուսաստանի հետ է, այլ ոչ թե ՀՅԴՄ-ի այլ անդամ պետությունների հետ։ Բայց դե ֆակտո դու հայտնվում ես լրիվությամբ նույն վիճակում, ավելի վատ վիճակում նույնիսկ, քան եթե ինքդ սենց հոժար կամքով դուրս գայի։ Պարոն նախագահ, ներեցեք, Մի րոպե, բայց ինձ հասկացեք։ Հեքիաթներ մի պատմեք։ Հեքիաթները դա ոչ մեկը չի ֆինանսավորելու, ինչ որ 50 միլիոն, 50 միլիոն խոստացել են, այս նախընտրական խոստում է։ Երկու օր առաջ Հունգարիան մի որոշում կայացրեց, օրինակ, միգրանտների մասին։ Հայաստանի եւ Վրաստանի վերաբերյալ, կոնկրետ Հայաստանի վերաբերյալ լուրջ սահմանափակումներ մտցրեցին Եվրամիության անդամ պետություն։ Եւ ամեն մի պետություն իր շուկան այնպես է պաշտպանելու, որ դժվար է պատկերացնել։ Հեքիաթներ են հերթական անգամ մեր ժողովրդին խաբելու։ Պարոն նախագահ, եթե Փաշինյանը պարտվի, այնուամենայնիվ հեշտ կթողնի իշխանությունը եւ կգնա, ինչպես ինքն է ասում, եթե ժողովուրդը որոշի, ես կհեռանամ, թե տարբեր սցենարների։ Եթե չգնա, շատ վատ է ավարտելու, շատ վատ։ Ինչ իմաստ։ Ամեն մեկը իր ֆանտազիա, ուրեմն բանտ նստացնել, պատերով տալ, դա սպառնալիք չի։ Հիմա վատ ավարտելը Շատ վատ ավարտել ինչ է նկատի։ Մեր ձևովի նման Արդեն ամեն մեկը թող իր ֆանտազիայի համաձայն եւ կողմնորոշումների մտածի, թե ինչ է դա նշանակում։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն ձեզ։ Ձեր հայտարարությունից հետո հաշվի առնելով այդ ինտրիգային հայտարարությունից հետո խոսել եք իր հետ։ Ում հետ։ Սերժ Սարգսյանի հետ։ Չեմ խոսացել։ Շատ վաղուց չեմ խոսացել, այդ կապը չկա։ Խաթարված են։ Այո, այո։ Դե լավ, լավ։ Դուք եք այսինքն, պարոն Քոչարյան։ Շնորհակալություն։ Պարոն Քոչարյան։